Հայաստանին այսօր վերջնագիր է ներկայացրել Ադրբեջանը, այդ երկրի ղեկավարը Արցախից օկուպացված Թալիշ գյուղում հայտարարել է, թե Հայաստանը մեկ տարբերակ ունի Ալիևի բարերով 29,000 քառակուսի կիլոմետր տարածքում հարմարավետ ապրելու համար։ Պետք է ընդունի ադրբեջանական պայմանները, պաշտոնապես ճանաչի Ղարաբաղը որպես ադրբեջանի տարածք, ստորագրի խաղաղության պայմանագիրը և սահմանազատում անի Բաքվի առաջ քաշած պայմանների համաձայն։ Հայաստանն ու նրա թիկունքում կանգնած կեղծավոր երկրները պետք է իմանան, թե ինչ հետևանքներ են լինելու։ Նրանք պետք է իմանան, որ մեր դեմ ոչ մի կեղտոտ ծրագիր իրականություն չի դառնա։ Մենք ունենք ուժ, ունենք ընկերներ, ունենք ուժեղ դիրք աշխարհում և ունենք ուժեղ կամք։ Մենք դա ցույց ենք տվել պատերազմի ժամանակ և դրանից հետո։